21-րդ դարի Հայաստանի շուրջը կայսրությունների ժառանգորդներ են նոր կայսերական հավակնություններով։ Հայկական լեռնաշխարհում բախվում են աշխարհակաղակական ուժային կենտրոնների շահերը։ Հայաստանին պետք է այնպիսի ռազմավարություն, որն ընդունակ կլինի զսպելու տարածաշրջանային և աշխարհակաղակական կենտրոնների ուժի դրսևորումները և ոտնձգությունները։ Իսկ եթե Թշնամին ներխուժի հայկական բնակավայրեր, այն պիտի ի վիճակի լինի կազմակերպելու հայ ժողովրդի դիմադրությունը և անդրադարձնելու հարձակումները։ Սակայն արդյոք ընդունակ է 21-րդ դարի Հայաստանը կառուցել այսպիսի համակարգ։ Բազում երկրների փորձը թույլ է տալիս պնդել, որ այո, Շվեյցարիա, Հյուսիսային Եվրոպայի երկրներ, Բալթյան երկրներ, Ավստրիա, Թայվան, Սինգապուր, Կուբա, Վիետնամ, սրանք կարողացել են համախմբել իրենց ներուժը ընդդեմ խոշոր պետությունների հարձակումների։ Այս ռազմավարությունը հայտնի է որպես պաշտպանության և անվտանգության համապարփակ համակարգ, որն ապավինում է պետության և ժողովրդի բոլոր հնարավորություններին։ Պատկերավոր ասած, այն ներգրավում է ոչ սոսկ պետական հաստատությունները, որոնք կազմում են ազգային ներուժի մոտ 2%-ը, այլ նաև մնացյալ 98%-ը։ Համապարփակ անվտանգություն եզրույթը առաջացել է Շվեդիայում 1950-ականների սկզբին, ամբողջական պաշտպանության հայեցակարգի ներքո։ Սառը պատերազմի ընթացքում ամբողջական պաշտպանությունը նշանակում էր զինված ուժերի և այլ պետական հաստատությունների սերտ համագործակցություն ամբողջ հասարակության հետ։ Ստեղծում էր պայմաններ երկրի ողջ մարդկային, նյութական և հոգևոր ներուժը ծառայեցնելու պաշտպանությանը։ Ամբողջական պաշտպանության հայեցակարգը չեզոք և առանձին պետությունների անվտանգային քաղաքականության կարևորագույն բաղադրիչն էր։ Այն ենթադրում էր պատրաստակամություն ստանձնելու երկրի պաշտպանությունը, անտեսելով փոքր պետությունների ներուժի և հնարավորությունների վիթխարի անհավասարությունը աշխարհակաղակական ուժային կենտրոնների համեմատությամբ։ 1960-ականներին սկսեցին առավել հաճախ գործածել համապարփակ պաշտպանություն, փոխանակ ամբողջական պաշտպանության, հաշվի առնելով վերջինիս բացասական առնչակցությունը ամբողջատիրությանը։ Հայեցակարգը ևս ընդլայնվեց, ներառելով նաև ոչ ռազմական սպառնալիքներ և մարտահրավերներ։ Փոփոխությունները թելադրված են ժամանակակից անվտանգության միջավայրով, որում խաղաղության և պատերազմի սահմանակիցը դառնում է ավելի և ավելի աղոտ, իսկ ռազմական նպատակները իրագործում են ռազմական և ոչ ռազմական միջոցների համադրությամբ։ Նման միջավայրում սպառնալիքի զսպման ունակությունը կախված է նրանից, թե որքանով է պետությունը կամ հանրությունը պատրաստ համախմբելու ազգային ներուժի բոլոր տարրերը։ Համապարփակ անվտանգության և պաշտպանության արդի հայեցակարգի հիմքում ընկած են երկու սկզբունք՝ տոկունություն և դիմադրություն։ Տոկունությունը կարելի է սահմանել որպես երկրի ընդունակություն դիմակայելու և վերապրելու շնորհիվ ժողովրդի պատրաստության ինքնապաշտպանությանը, երկրի պաշտպանվածության և ժողովրդի կողմից զինված ուժերի սատարման։ Դիմադրությունը նշանակում է հասարակության և ժողովրդի պատրաստակամություն գործադրելու կազմակերպված ջանք գործողությունների ողջ տիրույթում, ոչ ուժայինից մինչև ուժային։ Վառ արտահայտված ազգային ինքնությամբ միացյալ հասարակությունը ավելի դյուրին կդիմագրավի արտաքին թշնամանքին և ճնշմանը։ Կարևոր է նաև դիմադրության իրավական հիմքը։ Բնակչությունը պետք է դիմադրությունը ընկալի որպես պատերազմ վարելու օրինական ձև։ Պաշտպանության և անվտանգության համապարփակ համակարգը կարելի է մեկնաբանել որպես միջոց վտանգի ժամին հասնելու բացարձակ ինքնատիրապետման։ Այն նաև աշխարհայացք է, որը ընդհանուր չարիքին հակադրում է ազգային և պետական միասնությունը։ Հայաստանի պարագայում կարելի է դիտարկել համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի 3 բաղադրիչներ։ Համայն հայության անվտանգության համակարգ որպես համազգային և համաշխարհային երևույթ, Հայաստանի պետական անվտանգության և պաշտպանության համակարգ, Հայաստանի քաղաքացու անվտանգության համակարգ։
Հայաստանի զինված ուժերը պետք է կենտրոնանան արգա մարտական խնդիրների լուծման վրա։ Մյուս բոլոր խնդիրները պիտի հանձնարարվեն համակարգի մյուս մասնակիցներին։ Այսպիսի խնդրի օրինակ է Հայաստանի բնակավայրերի նախապատրաստումը ճգնաժամերին և պատերազմներին, ինչպես նաև պահեստազորայինների և տարածքային պաշտպանության ուժերի նախապատրաստումը։ Սա կարող է ստանձնել համահայկական ոգեզեն հարթակը։ Հայաստանի համապարփակ պաշտպանության և անվտանգության համակարգի կարևորագույն բաղադրիչ պետք է դառնա համահայկական ոգեզեն հարթակը։ Հարթակի ռազմավարական խնդիրն է ամբողջ հայ ժողովրդի ոչ պետական ներուժի համակարգումը։ Հարթակը ներառում է հայ ժողովրդի բոլոր տարրերը և հանրային կյանքի բոլոր ոլորտները։ Այն կոչված է սատարելու և զարգացնելու հայ անհատի կամքը, սեփական ներդրումն ունենալու Հայաստանի անվտանգության գործում։ Ուստի, հարթակի գլխավոր նպատակն է զարգացնել Հայաստանի տարածքային պաշտպանության, քաղաքացիական պաշտպանության և պահեստազորային համակարգերը։ Այսպիսով, հակառակորդների քանակական և որակական առավելություններին պետք է հակադրել Հայաստանի համապարփակ անվտանգության և պաշտպանության համակարգը։ Ինչպես դարվել է 1991 թվականին, երբ Գետաշենի և Շահումյանի բնակիչները դիմակայեցին սովետական բանակի և ադրբեջանական օմոնի կազմակերպած լայնածավալ օղակ գործողությանը, և ավելի վաղ 1921-ին, երբ Գարեգին Նժդեհի հրամանատարությամբ Սյունիքը հաջողությամբ դիմադրեց բոլոր ճակատներում հաղթանակած կարմիր բանակին, ինչպես նաև թուրքական ուժերին, այն ընդունակ է զսպելու և չեզոքացնելու հարձակումները, կազմակերպելով համաժողովրդական դիմադրություն հայոց ազգային և պետական ինքնության պաշտպանության համար։ Այն համազգային դաշինք է ընդդեմ պատերազմի, որի վտանգը մշտապես ուղեկցել է մեզ, նաև առերևույթ խաղաղ ժամանակներում, և օրստորե ահագնանում է մեր շուրջ։ Այս համակարգում հայ ժողովուրդը կլինի ոչ թե սոսկ բնակչություն, զուրկ վերապրելու կամքից ու գիտելիքից, այլ զենքին վարժ տիրապետող և կենաց մահու պատերազմին պատրաստ ազգ, որն ընդունակ է հակառակորդի գերակշռող ուժերին հասցնել անընդունելի վնաս, այդպիսով վաստակելով իր խաղաղությունը։